Առաջին Հանրապետության օրը Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաներն ու հոգևոր այրերը Սարդարապատի հուշահամալիր այցելեցին առանձին-առանձին։ Առաջինը հուշահամալիր բարձրացավ Արարատ Միրզոյանը, տոնի առիթով Հայաստանում է նաև Արցախի նորընտիր նախագահը։ Պետական այրերը ծաղկեպսակներ դրեցին Սարդարապատի հուշահամալիրի մոտ։ Հարգանքի տուրքի մատուցման արարողությունն ուղեկցվեց տերունական աղոթքով։ Այր մեր, որ էր գինս ես Սուրբ Եղիցյանուն քո, եգես սիարքայություն քո, Եղիցին գամ քո, որպես էր գինս և երկրի։ Ըսաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե, զիքո արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն։ Այս տարի կորոնավիրուսի համավարակի պատճառով տրանսպորտային միջոցների և մարդկանց մուտքը հուշահամալիր արգելված է։ Փակ է նաև թանգարանը, սակայն մայիսյան հերոսամարտի զենքերին մարդիկ կարող են ծանոթանալ օնլայն ցուցահանդեսի միջոցով։ Հայոց ազգագրության թանգարանը զենքը արիականության, առնականության և ուժի խորհրդանիշ խորագրով ցուցահանդես է ներկայացրել։ Տեսնում եք բրոնզեդարյան հնագիտական արտեֆակտեր, որոնք հենց ցույց են տալիս զենքերի ծագման այդ պատմությունը, այստեղ սուրշ, դաշումներ, կացին, որը բացի աշխատանքային գործիքից նաև զենք է կիրառվել։ Ցուցահանդեսում ներկայացվել են սառը զենքեր, հրազեն, ատրճանակներ, հրացաններ, գնդացիրներ եւ այլն։ Ցուցանմուշներից որոշներն անվանական զենքեր են։ 1918 թվականի մայիսյան հիրոսամարտերի ժամանակ մեր զինվորներ օգտագործել են Մոսին տեսակի հրացանը։ Թեև արևմտյան Հայաստանում հայերին արգելված էր զենք կրել, սակայն լավագույն զինագործ վարպետները հայերն են եղել։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։